Это провокация, безусловно. Провокация, которая... Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը Կերչի նեղությամբ տեղի ունեցած միջադեպի համար այսօր մեղադրել է Ուկրաինայի նախագահ Պետրո Պորոշենկոին։ Սադրանք է, անկասկած սադրանք, որը կազմակերպել է գործող իշխանությունը, կարծում եմ նաև գործող նախագահը։ Պուտինի խոսքերով Ուկրաինայի գործող նախագահի վարկանիշը գարնանը նշանակված ընտրություններից առաջ 5-րդ հորիզոնականում ինչ-որ տեղ է, նույնիսկ հնարավոր է երկրորդ փուլչ անցնի, ուստի պետք է ինչ-որ բան անել, սրել իրավիճակը, անհաղթահարելի խոչընդոտներ ստեղծել մրցակիցների առաջին հերթին ընդդիմության թեկնածուների համար։ Ասել է Պուտինը ՎՏԲ կապիտալ Ռուսաստանի ներդրումային հնարավորություններին նվիրված տարեկան միջոցառմանը։ Рейтинг действующего президента, по-моему, находится где-то на 5-й строчке. У него есть шансы не войти даже во второй тур, и поэтому нужно что-то делать. Նա արդարացրել է ռուս սահմանապահների գործողությունները, ասելով, թե նրանք պաշտպանել են Ռուսաստանի տարածքային ամբողջականությունը, իսկ ուկրաինական ռազմանավերը չեն ենթարկվել սահմանապահների կանգ առնելու հրահանգներին և նախազգուշացումներին։ Անցած կիրակի Կերչի նեղությամբ ռուսական ուժերը ուկրաինական 3 ռազմանավ են կալանել և ձերբակալել 24 նավաստինների, պնդելով, որ նրանք խախտել են Ռուսաստանի ծովային սահմանները։ Ղրիմի դատարան այսօր սկսել է ուկրաինացի նավաստիներին կալանելու որոշումներ ընդունել։ Չինաստանում քիմիական գործարանի մոտ այսօր տեղի ունեցած պայթյունի հետևանքով 23 մարդ է զոհվել, եւս 2 տասնյակից ավելի մարդ վիրավորվել է։ Հրշեջները մարել են բռնկված հրդեհները, այրվող ավտոմեքենաները, պաշտոնյաները հավաստիացնում են, որ քիմիական գործարանի ներսում պայթյուններ չեն եղել։ Հաղորդվում է, որ ացետիլի տեղափոխման ժամանակ գազից պայթյուններ են առաջացել, շղթայական ռեակցիան տարածվել է կայանած բեռնատարների միջով, մոտավորապես 5 տասնյակ ավտոմեքենաներ են հրդեհվել։ Չինաստանում արդյունաբերության անվտանգության ապահովումը ցածր մակարդակի վրա է։